Բարև ձեզ, սիրելի տղաներ եւ աղջիկներ։ Մենք միասին տանն ենք եւ միասին պատրաստելու ենք այսօր փիղ։ Եվ թե ինչ փիղ ենք պատրաստելու, դուք ընթացքում կտեսնեք։ Ինչ է անհրաժեշտ փիղ պատրաստելու համար։ Գունավոր թղթեր, մկրատ, մատիտ, հասարակ, մարկերներ և իհարկե սոսինց։ Ինչ ենք անում սկզբից։ Վերցնում ենք գունավոր թուղթը, պտտում ենք և պետք է պատրաստենք գլանակ։ Մենք սկզբից պատրաստում ենք մեր փղիկի ոտքերը ու սոսնձում ենք։ Սոսնձում ենք այս հատվածը ու հետո պտտում թուղթը։ Պտտում ենք և ամուր ամրացնում։ Առաջին գլանակը պատրաստ է։ Անցնում ենք երկրորդ թղթին, սոսնձում ենք ու նորից պտտում, այ այսպես։ Մատների օգնությամբ սեղմում ենք, տեսնում ենք ամուր ենք սոսնձել, այո։ Իսկ հետո պահում ենք իրար կողք, տեսնում ենք գլանակներն արդյոք միանման են, այո։ Եվս երկու գլանակ ու մեր փղիկի ոտքերը պատրաստ են լինելու։ Նորից սոսնձում ենք պտտում ամրացնում ձեռքերով և փորձարկում։ Երրորդ գլանակն էլ է նման։ Եվ վերջին, չորրորդ գլանակն ենք պատրաստում, որը հանդիսանալու է մեր փղիկի ոտքերը։ Վերջ, չորս գլանակն արդեն պատրաստ է։ Տեսնում ենք հավասար, հստակ, դուք էլ պետք է այսպես ուղիղ և ճիշտ չորս գլանակներ պատրաստեք, որ նրա ոտքերը մեկը մյուսից չտարբերվի։ Ոտքերն արդեն պատրաստ են, ինչ ենք անում։ Վերցնում ենք թուղթը և կտրում։ Կտրում ենք այնպես, որ մեծ մասը թողնում ենք, մի փոքր հատված կտրում դուրս ենք բերում։ Այս հատվածը չենք նետում, քանի որ այստեղից դուրս ենք բերելու մեր փղի պոչը։ Մեծ հատվածը սոսնձում ենք և այս հատվածը, ինչ է դառնալու ձեր կարծիքով, մեր փղի գլուխն է լինելու։ Պատրաստ է, դնում ենք այստեղ։ Հիմա վերցում ենք ամենամեծ թուղթը, սոսնձում ենք այս հատվածը ամրացնում ենք ոտքերից մեկը, ամուր սեղմում ենք, հետո թղթի հաջորդ տանկյունն ենք սոսնձում ամրացնում ենք հաջորդ ոտքը, պտտում ենք թուղթը, նորից այս հատված սոսնձում ենք, այնպես ենք սոսնձում, որ ոտքը տեղադրելիս հավասար լինեն, այ այստեղ, ամրացնում ենք մատներով, սոսնձում ենք այս հատվածը և ամրացնում ենք վերջին ոտքը,
Porțum ենք, տեսնում ենք, արդյոք ճիշտ ենք ամրացրել։ Այո, հավասար են, հավասար են։ Եվ միացնում։ Բղի մարմինը պատրաստ է։ Հիմա պետք է միասին ամրացնենք գլուխը։ Ամրացնելու ենք միասին գլուխը։ Գլուխն ամրացնելու ենք այստեղ։ Սոսը ընձում ենք և ամուր պահում ենք, որ վստահ լինենք, ամուր է թե ոչ։ Մեր փիղը պատրաստ է, բայց նա չունի աչքեր և չունի երկար կնճիտ, չունի նաև պոչ։ Հիմա միասին պետք է պատրաստենք կնճիտը, պոչը և աչկերը։ Վերցնում ենք այն թուղթը, որը չենք նետել։ Այստեղից դուրս պետք է բերենք նախ և առաջ պոչը։ Եթե հիշում եք, փղերը երկար պոչ ունեն։ Մկրատի օգնությամբ պտտում ենք։ Ահա, ուղում ենք, որ խոզուկի պոչ չստացվի, վերևի հատվածը ծալում ենք ու սոսնձում։ Սոսնձեցինք, ամրացնում ենք։ Պոչը պատրաստ է։ Պատրաստում ենք կնճիտը։ Ներքևի հատվածը, եթե չենք կարող մկրատով կտրել, ապա հասարակ մատիտով պետք է գծենք։ Գծում ենք այս հատվածը, այսպես, և այսպես, ու փորձում ենք մկրատով կտրել։ Աղպը գծում ենք աղպամանը։ Այս հատվածը ծալում ենք, վերևի հատվածը ծալում ենք, այսպես, սոսնձում ենք այս հատվածը և ամրացնում։ Ինձ մոտ ոտքերն այդքան էլ ամուր չեն սոսնձված, վստահ եմ ձեր մոտ ավելի լավ է սոսնձված։ Կնճիտը պատրաստ է, ոտքերը պատրաստ են, մարմինը պատրաստ է, մեր փիղը ունի նաև պոչ, բայց նա չի տեսնում, նա կարող է քայլել, քայլել ու վայր ընկնել, որովհետև նա չի տեսնում։ Ինչ պետք է անենք, պետք է միասին պատրաստենք աչքեր։ Ես նախընտրում եմ նարնջագույն, վերցնում եմ նարնջագույնը, կտրում եմ, ծալում եմ, որ միանման ստացվեն մեր աչկերը և փորձելու եմ գծել մատիտով, գծում ենք, գծելուց հետո փորձում ենք մկրատով կտրել։ Աչկերը պատրաստ են, իսկ հիմա պատրաստում ենք թարթիչներ։ Ինչ ենք անում, վերցնում ենք սև թուղթը, կամ եթե չունեք, վերցնում ենք շականակագույնը, ահա և սև թուղթը, նորից կտրում ենք, ծալում ենք, մեր պատրաստած աչկը դնում ենք վրան,
և վերևի հատվածը հասարակ մատիտով ընդգծում ենք։ Այսպես, ընդգծելուց հետո մենք արդեն գիտենք, որ պետք է սոսնձենք ներքևի հատվածը, վերևի հատվածը փորձում ենք մատիտով այսպես ուղիղ գծեր տանել։ Եթե մենք չենք կարող, խնդրում ենք մայրիկներին ու հայրիկներին, չէ՞ որ այս պահին նրանք տանեն և սիրով մեզ կոգնեն։ Այնպես որ, եթե չեք կարողանում այսպես ուղիղ գծել, դիմում ենք ծնողներին։ Եթե ծնողներն էլ զբաղված են, դիմում ենք տատիկին, պապիկին կամ ավագ քրոջն ու եղբորը։ Պատրաստ է։ Ինչ պետք է անել։ Նարնջագույնը պետք է ամրացնենք թարթիչների վրա։ Այս թղթերը, որոնք պետք չեն մեզ, գցում ենք աղպարկը։ Չէ որ մենք մաքրասեր քաղաքացիներ ենք։ Սոսը ընձում ենք, ամրացնում ենք թարթիչը։ Խնդրեմ, պատրաստ է։ Սոսը ընձում ենք, ամրացնում ենք երկրորդը։ Պատրաստ է։ Մեր փիղը կանգնում է ուղիղ զինվորականի պես և մենք փորձելու ենք ամրացնել աչքերը։ Սոսը ընձում ենք, փորձում ենք ամրացնել կնճիտից մի փոքր վերև, այ այստեղ։ Նրա հայացքը ճիշտ է, թե ոչ։ Այո, իսկ հիմա վերցնում ենք մարկերը և ընդգծում։ Սև մարկերով։ Այո, աշխատում ենք այնպես ներկել, որ միանման լինի։ Նման է, միան նման է, հակում ենք մարկերը, տեսնում ենք, որ մեր փիղը պատրաստ է, նա ունի ոչ գեղեցիկ կնջիտ, աչկեր, նա կարողանում է տեսնել, ոտքեր, կարողանում է քայլել, բայց նա մեզ չի լսում, քանի որ նա չունի ականջներ, իսկ մեր փիղը պետք է ունենա շատ մեծ ականջներ։ Ինչ է անդրաժեշտ, ինչ է կարծում, ես նույն գույնը վերցնեմ, թե վերցնեմ ուրիշ գույն, չէ, ավելի լավ է նույն գույնը վերցնեմ, իսկ եթե դուք նախնդրում եք տարբեր գույներ, կարող եք մարմին ուրիշ գույն անել, գլուխն ուրիշ գույն, ականջներն ուրիշ գույն, այնպես որ դա թողնում եմ ձեր ճաշակի, ինչպես որ ցանկանաք։ Հիմա բացատրեմ, թե ինչպես պետք է պատրաստել փղի ականջները։ Թուղթ ծալում ենք և այս անկյունից գծում, այ այսպես, գծելուց հետո փորձելու ենք մկրատով կտրել։ Մեր փիղն ունի մեծ ականջներ, ճիշտ են այս ականջներով չի կարող թռչել, բայց մենք ենք ամրացնել, որ նա լսի։ Սոսը ընձում ենք այս անկյունի հատվածը և ամրացնում։ Այստեղ։ Հետո սոսը ընձում ենք այս հատվածը և ամրացնում ենք։ Մաքրում ենք սեղանը, հավակում ենք այն ամեն ինչ պետք չէ մեզ, աղպը նետում ենք աղպարկղը,
Եվ տեսնենք, թե ինչ է ստացվել։ Մեր փիղն արդեն պատրաստ է, նա կարող է քայլել և կարող է պտտվել։ Վերջ, դուք էլ կարող եք տանը այսպիսի գեղեցիկ փղեր պատրաստել, այնպես որ սիրելի ծնողներ, այս պահին դուք տանն եք, մնա տանը և մեր տղաների ու աղջիկների հետ միասին պատրաստենք փղիկ։ Ձեզ հետ աղասիներ, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։